Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեզ հետ է Gold Dragon Starks-ը։ Այսօր ես ուզում եմ իմ շախմատային խաղը ցուցադրեմ ձեզ, ժողովուրդ։ Սա եղել է 1 րոպեանոց խաղ, 1 րոպեանոց, այսինքն ամեն մեկս ունենք 1 րոպե։ Սովորական այս քայլերն է, ստեղ գալիս է ու այստեղ ուշադիր, ժողովուրդ, նայեք։ Ստեղ ինքը ձին բերում է այստեղ, պատկերացնում եք, էսի արագ խաղ է, պետք է արագ կողմնորոշվես, որտեղ վայրկյանները չի ավելանում։ Գալիս է այստեղ, ես անում եմ այս քայլը։ Չի կարա ուտի փիղս, որտեղ ձին պահում է, բայց նաև ես ստեղ ունեմ մի հատ վատ, չգիտեմ ինչ ասեմ, որ ինքը կարա ձիով հիմա ուտի էս պեշկեն ու թագուհուց ու նավակիս ոնց որ մեկին ուտի, որ փիղն էլ իրան պահում է։ Ինքը գալիս է ստեղ, դե ես որոշում եմ, քանի որ ինքը վախեցավ իրա թագուհու համար, ուրեմն կարամ արդեն էլի շարունակեմ հարձակվել իրա վրա։ Ստե ինքը էդի հասկանում է ու, բայց չգիտեմ, խի փղով է շախը տալիս, փղով շախ է տալիս, ես մի քիչ չեմ հասկանում, մի քիչ անտրամաբանական է այս քայլը իրա։ Ես գալիս եմ ստեղ, արդեն ինքը վсё, պրծավ, էլ ոչ մի բան չի կարա անի այդ դեպքում։ Ես գալիս եմ այստեղ իրա թագուհու վրա հարձակվում եմ, ինքը գալիս է ստեղ, ես հետ եմ բերում ու այդ լարվածության մեջ ինքը ամենասխալ քայլն է անում։ Վсё։ Բայց սրանով խաղը չի վերջանում, դե արդեն ես որոշում եմ իրա փիղը տանեմ, ինքը չի համաձայնում ու անում է քայլեր ուղղակի զուտ, չգիտեմ, ժամանակով կրելու համար գոնե։ Ստեղ արդեն ու այստեղ ինքը մի հատ պահ ուղղակի չի ֆիքսում, նայեք։ Ինքը անում է այս քայլը, որը փիղը հարվածի տակ է դնում։ Ես նկատում եմ այդ ու հարձակվում եմ փղի վրա արդեն։ Ու ստեղ ինքը փախնելու տեղ չունի, այսինքն ուր էլ գնա, փիղը զուտ ժերտվա է տալու։ Հիմա ստեղ ինքը կարա զուտ զինվորը ուտի, որ գոնե զինվորով փոխանակի, բայց ինքը անում է այս քայլը ու փիղը բերում դնում է ստեղ, հարվածի տակ, մյուս փիղն է ինքը զոհաբերում։ Դե ես ուտում եմ ու այստեղ արդեն իրա ժամանակը ուղղակի գնում է, ինքը չի խաղում ու պարտվում է, ժողովուրդ։ Բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտներում ձեր խաղը կարող եք գրել, համը ձեր խաղերը կտեսնենք, թե դուք ինչ խաղ եք խաղացել շախմատում ու նաև նշեք, որ րոպեին եք խաղացել, այսինքն կա 1 րոպե, կա 1 ժամ, կա 10 րոպե։ Այդ ամեն ինչը նշեք, որ մենք իմանանք, թե դուք այդ խաղը որ խաղացել եք, քանի րոպեանոց եք խաղացել, ժողովուրդ։ Ու լավ կլինի նշեք, թե որ կարգի խաղացող եք, ես երրորդ կարգի խաղացող եմ, բայց էլ չեմ զբաղվում տենց պրոֆեսիոնալ շախմատով, ես կարայի զբաղվեի, ուղղակի այդ սենց ներուժը չդրեցի շախմատի մեջ, որի համար ճիշտ է ափսոսում եմ, բայց ոչ եմ, ժողովուրդ, շատ հանգստացա, հաջողություն։